փորձել միջազգային հանրությունից, շատ լայն միջազգային հանրությունից ստանալ Արցախի բնակչության անվտանգության հստակ երաշխիքներ։ Ո՞վ է միջազգային հանրությունը։ Այսօր միջազգային հանրությունը մեզ կրկին ասում է. «Մի փոքր իջեցրեք Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցում ձեր նշաձողը»։ Այդ ո՞վ է այդ միջազգային հանրությունը, որ որքան էլ Վահագն Ալեքսանյանը փորձում է ավելի լայն բացել իր քաղաքական հոր բացած փակագծերը, անհասկանալի է մնում, ո՞վ է միջազգային հանրությունը, որ Հայաստանի իշխանության առաջ Արցախի կարգավիճակի նշաձողն իջեցնելու պահանջը դնում։ Միջազգային հանրության որևէ հիմնական դերակատար, բացի իր սիրելի Ադրբեջանից եւ Թուրքիայից, նման բան չի պահանջում։ Ես դա որևէ միջազգային խաղացողի պաշտոնական հայտարարություններում չեմ տեսնում։ Ընդդիմադիրները ենթադրում են, որ միջազգային հանրություն ձևակերպումը կարող է հերթական մանիպուլյացիան լինել։ Միջազգային հանրություն ասելով ինքը պարզապես փորձում է պատասխանատվությունը իրենից օտարել, անհասցե ինչ որ հանրության վրա։ Իսկ այդ անհասցե հանրության վրա պատրաստ է հենվել Հայաստանի իշխանությունը։ Միջազգային հանրությունից Փաշինյանի թիմը ակնկալում է անվտանգային այնպիսի երաշխիքներ ստանալ արցախցիների համար, որոնցով կորոշվի Արցախի կարգավիճակը։ Գործող երաշխիքները Արցախի բնակչության անվտանգության բավարար չեն, որովհետև գործող երաշխիքներով մենք ստանում ենք փարուխ։ Մենք խնդիր ունենք հիմա նոր փարուխներ թույլ չտալու։ Նոր փարուխներ ունենալու ենք, եթե իրենք մնան։ Նոր փարուխներ ասելով Հայաստանի իշխանությունը ստնդիմադիրների կասկածի տակ է դնում ռուսական խաղաղապահ առաքելության գործունեությունն Արցախում։ Եթե մենք հասել ենք այն իրավիճակի, որ մենք մեր ընկերոջ հետ նման հարցեր քննարկում ենք պաշտոնական հայտարարություն։ Ռուսաստանի հետ ոչ դաշնակցային հարաբերությունների ֆոնին Հայաստանը ՄԱԿ-ից, Եվրամիությունից, ԵԱՀԿ Մինսկի խմբի նաև մյուս համանախագահներից է անվտանգության երաշխիքներ պահանջում։ ԵԱՀԿ Մինսկի 3 համանախագահների երաշխավորությունը շատ ավելի լավ է ու շատ ավելի բարձր երաշխիք է, քան միայն մեկինը։ Եթե մենք ստանանք նաև ՄԱԿ-ի երաշխիքներ, ես օրինակ բացառում եմ, որ Ադրբեջանը կկարողանա ինչ-որ բան անել։ Ընդդիմադիր քաղաքական գործիչները համոզված են, միջազգային հանրության որևէ ներկայացուցիչ չի կարող այնպիսի երաշխիքներ տալ, որ արցախցին ադրբեջանցու կողքին անվտանգ ապրի։ Չի կարող որևէ միջազգային հանրություն նման երաշխիք տալ, որ պահին Արցախը դե յուրե ամրակցվեց Ադրբեջանի կազմում, ժամերի ընթացքում Արցախում տեղի ունենալու էթնիկ զտում չեմ ասում, դա շատ մեղմ է, տեղի է ունենալու ցեղասպանություն։ Լիլիթ Սարգսյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։